Առաջարկում է վերացնել թեկնածուների տարածքային ցուցակները և ընդունել պարզ համամասնական ընտրակարգ, վերացնել դաշինքներ ձևավորելի սահմանափակումներն ու ընդլայնել ժամկետները, կուսակցական բազմակարծությունն ապահովելու նպատակով իջեցնել ընտրվելու նվազագույն շեմն ու պակասեցնել ընտրագրավի գումարը։ Առաջարկում է կազմակերպել հեռուստաբանավեճ, իրապես ավելացնել անվճար եթերաժամանակն ու հավասարապես լուսաբանել նախընտրական ծրագրերը, քարոշչության հավասար պայմաններ ապահովել նաև զորամասերում։ Կենտրոնական դրական հանձնաժողովը նախապես պետք է հրապարակի հաշմանդամություն ունեցողների համար մատչելի ընտրատեղամասերի ցուցակը։ Առաջարկվում է թույլ տալ, որ տվյալ տեղամասի մեկ այլ ընտրող թույլ տեսողություն ունեցողներին օգնի քվեարկել։ Զինվորականների քվեարկության ընթացքում կարգելվի վերադաս սպայի ներկայությունը տեղամասային կենտրոնում։ Առաջարկվում է հրապարակել այն ընտրական տեղամասերի ցանկը, որտեղ քվեարկում են զինվորականները։ Հանձնաժողովն իրավունք չի ունենա տեղամասում սահմանափակել դիտորդների ու լրագրողների թիվը։ Դիտորդական կազմակերպությունները կենտրոնական ընտրական հանձնաժողով ներկայացվող իրենց զեկույցներում պետք է նշեն իրենց ֆինանսավորման աղբյուրները։ Ընտրություններին մասնակցող թեկնածուները չեն կարող լինել դիտորդական կազմակերպության ղեկավար մարմիններում։